Արցախի մեր հերոսական ժողովուրդը աննախադեպ դիմադրություն է ցույց տալիս։ Այսօր Արցախում հայր մայրը իր սոված երեխան գրկին մերժում է թշնամու կողմից առաջարկող սնունդը և հայտարարում, որ այս պայքարը ինքնության պայքարը, արժանապատվության պայքարը, հայրենի հողում ապրելու և ինքնորոշման պայքարը։ Կեցը է Արցախը հայությունը, կեցը է Արցախը։ Սիրելի այնակիցներ, նախ խոսքս ուղում եմ ձեզ բոլորին, դուք այսօր ձեր ներկայությամբ ապացուցեցիք, որ կանգնած եք Արցախի կողքի, տերեք մեր հայրենիքի, տերեք Արցախի և պայքարը շարունակվում է։ Այս հայրահավաքը սովորական և հերթական հայրահավաք չէ, այս հավաքը ունի առաքելություն։ Այսօր հայ ժողովուրդը Երևանում, աշխարհի տարբեր կողմերում հայ ժողովրդի համազգային ձայնը շատ կարևոր է մեր հետագա քայլերի և գործողությունների համար։ Այսօր համասփյուռ հայ ժողովուրդը, միջազգային հանրությանը, մեր բարեկամ դաշնակից երկրներին ու մեր թշնամիներին շատ հստակ և ուղիղ ասում է, որ Հայաստանի իշխանությունների մեջտեղ բերած հանձնվելու օրակարգը դա հայ ժողովրդի օրակարգը չէ։ Հայ ժողովուրդը մերժում է այդ օրակարգը և պատրաստ է շարունակել պայքարը իր հայրենիքի համար։ Նախ խոսքս ուղում եմ, թույլ տվեք սիրելի հայրենակիցներ, մեր բոլորի անունից խոսքս ուղում եմ արցախահայությանը։ Սիրելի արցախցիներ, մեր քույրեր և եղբայրներ, դուք այս օրերի զրկանքների և տառապանքի գնով բարձր եք պահում հայ ժողովրդի պատիվը, դուք ձեր տոկունությամբ և համառությամբ գրում եք հայ ժողովրդի նորագույն պատմության ամենալուսավոր էջերից մեկը։ Դուք այսօր յուրաքանչյուր արցախցի իր դիմադրությամբ պաշտպանում է Հայաստանի որևէ գյուղ, որևէ քաղաք, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու, և այո, Արցախն է Հայաստանի անվտանգության երաշխավորը։ Հետևաբար, սա միայն արցախցու պայքարը չէ, սա հայ ժողովրդի պայքարն է, և այս հրապարակից մեր ամբողջական ու հավաքական զորակցությունն ու աջակցությունն ենք հայտնում Արցախին և արցախցու պայքարին։ Սիրելի հայրենակիցներ, խոսքս ուղում եմ միջազգային հանրությանը, միջազգային կազմակերպություններին։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն բոլոր պետություններին, կազմակերպություններին և անհատ գործիչներին, ովքեր առանց ծամծվելու հստակ գնահատական են տվել ֆաշիստական Ադրբեջանի գործունեությանը և ձեռք մեկնել Արցախին։ Շնորհակալ եմ։ Դատապարտում ենք բոլոր այն պետությունների, կազմակերպությունների կեցվածքը, երկակի ստանդարտները, իրենց հրճակած նպատակներից հրաժարումը։ Եվ ուզում եմ հատկապես անդրադառնալ երեք Շարլ Միշելի արած հայտարարությանը և հայտարարության վերջին մատվածին։ Շարլ Միշելը ասում է, եկել է խիզախ
փող զիջումների ժամանակը վկայակոչելով նաև երեկվա Ադրբեջանի կողմից էսկալացիան կամ ագրեսիան։ Պարոն Միշել, մենք այլևս զիջելու տեղ չունենք։ Մենք ստանալու բան ունենք։ Հշտամին գտնվում է Հայաստանի ինքնիշխան տարածքում։ Մեր հայրենիքը օկուպացված է Ադրբեջանի կողմից և գտնվում է շրջափակման մեջ։ Հետևաբար հայ ժողովուրդը այլևս զիջելու տեղ չունի։ Դու և քո խամաճիկ Նիկոլը այլևս չեք կարող Ադրբեջանի ուժի սպառնալիքի տակ հայ ժողովրդին նոր զիջումներ պարտադրել։ Բոլոր միջնորդ երկրները, միջազգային կազմակերպությունները պետք է հստակ իմանան այն անձը, ում հետ այսօր բանակցում են, ով խոսում է Հայաստանի անունից, նա հայ ժողովրդին չի ներկայացնում։ Նրա հետ ձեռք բերված ցանկացած պայմանավորվածություն առ ոչինչ չէ։ Նիկոլ Փաշինյանը որևէ լեգիտիմ իրավունք չունի Հայաստանի ներպետական օրենսդրությամբ, սահմանադրությամբ, անկախության հռչակագրով Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու։ Արցախը երբեք Ադրբեջանի կազմում չի լինելու։ Սիրելի այնակիցներ, Արցախցիների և միջազգային հանրությանը խոսկուղելուց հետո տրամաբանություն կլիներ նաև պահանջ ներկայացնել Հայաստանի իշխանությանը, բայց Հայաստանը հայկական իշխանություն չունի, հետևաբար անիմաստ է դա։ Մեր համար ակնհայտ է, որ այսօր Բերձորի Լաչինի ճանապարհը փակողներից մեկը նաև Նիկոլ Փաշինյանն է, իր Պրագայի և Բրյուսելի հայտարարությամբ։ Պահանջել հրաժարվի իր այդ հայտարարությունից, դա բնական իրավունք է, բայց դավաճաններից ունենալ ակնկալիք անհույս է։ Հետևաբար Հայաստանի օրվա իշխանությանը պետք է ուղարկեն գրողի ծոցը իր հետ բոլոր պայմանավորվածություններով հանդերձ։ Սիրելի այնակիցներ, հայ ժողովուրդը առանց չափազանցությամբ գտնվում է իր պատմության ամենավճռորոշ փուլերից մեկում։ Այն իրավիճակի մեջ, որ մենք հայտնվել ենք, դրա մասին շատ ենք խոսել, այս ամեն ինչը կանխատեսել ենք։ 3-4 տարի մենք միասին պայքարել ենք, որ այս օրվան չհասնենք։ Ցավոք, մեր քաղաքացիներից շատերը մեզ չհավատացին, որոշները չվստահեցին, որոշները չհասկացան այս աղետի մասշտաբները, չգիտակցեցին, որ այս աղետը մտնելու է յուրաքանչյուր հայի օջախ։ Մենք էլ ունեցանք մեր սխալներն ու բացթողումները։ Այսօր ընդամենը մի բան կարող եմ ասել, մենք մեր նպատակի մեջ միշտ եղել ենք ազնիվ, միշտ պայքարել ենք հայրենիքի համար, մենք պայքարել ենք ոչ թե մեզանից մեկ իշխանություն դառնա, այլ պայքարել ենք, որ առհասարակ Հայաստանը իշխանություն ունենա։ Հետևաբար մենք ազնիվ և արդար ենք մեր պայքարի մեջ, եթե չի ստացվել ինչ-որ բան մինչև հիմա, դա կարողության հարց է եղել։ Եվ այո, Հայաստանում պետք է ձևավորվի ազգային իշխանություն։ Եվ այդ իշխանությունը ձևավորելու ուժի աղբյուրը դուք եք և հայ ժողովուրդը։
մեր ժողովրդի անվերապահ աջակցությունը Հայաստանում ազգային իշխանություն ձևավորելու համար պետք է Երևանի փողոցներում ու հրապարակներում ժողովրդի անհաղթահարելի ուժը Հետևաբար մեր բոլոր քայլերը եւ գործողությունները ուղված են լինելու դրան Սիրելի այնակիցներ Լավ հասկանում ենք բոլորդ մեկ հարցի պատասխան եք մեզանից ակնկալում Խոսում եմ շատ բաց եւ անկեղծ Բոլորիդ մտքում մի բան է Երբ ենք սրանց հեռացնում Ինչ ճանապարհով Ես ընդհանրապես մի բան կարող եմ ասել Հարտակից հնչեցին բազմաթիվ առաջարկություններ Որևէ մեկի համար գաղտնիք չի, որ ընդդիմադիր դաշտում տեղին ունենում ակտիվ քննարկումներ։ Սա մեկ հոգու, մեկ անձի որոշելիք չի։ Սա արժանապատվության մինչև վերջ գնալու, լինել չլինելու պայքարա։ Ասել եմ նորից կրկնում եմ, ընդհանրապես մեկ բան, մեր հաջորդ հանդիպումը շատ չուշանալու։ Արցախը երբեք Ադրբեջանի կազմում չլինելու։ Հետևաբար ամենակարևորը չհիասթափվել, չուսահատվել, չլռել և գնալ մինչև վերջ։ Մեր պայքարը հասնելու է հաղթանակի։ Միություն, պայքար